Ձեռով չի բարեում, ձեռով եկողը եթերի տակ ենք հուսով։ Մի քիչ առաջ ասել էիք, որ գալիս եք, հարցեր եք տալիս, լավ եք անում, եկեք բաց փոխադարձ պատասխաններ լսեք։ Այ դա համար եմ, ստե մի քանի հարց ունեմ տալու։ Կարող եմ տալ, հաճույքով։ Փոխադարձ պատասխանը լսել։ Այսինքն չի խանգարում, լսում եմ։ Պահի։ Հարցերը մի քանիսն են, բոլորն են կարևոր, բայց ես ամենա Ես խնդրում եմ, քանի որ ժամանակ Okay, կա։ համար առաջի հարց։ Երեք հիմնականը տվեք։ Համար առաջի հարց, ասում եք Ղարաբաղի հարցը ինքը կանխորոշված էր, որ լուծվելու էր Ադրբեջանի տարածքային ամբողջ եւ կառավարության նիստում փաստաթղթեր եք հրապարակել։ Այո։ Իմիջիայլոց բանի մարտի 24-92 թվի ԵՀԿ-ի փաստաթուղթը չեք հրապարակել, բայց դա թողեք մի կողմ։ Բա այդ փաստաթղթերում կարող եք մի հատ տող նշել, Այո։ որ ըստ այդ տողի արդեն կողմնորոշ կանխորոշված էր, որ Արցախի հարցը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ է Չեք պատկերացնի ինչքան շնորհակալ եմ այդ հարցի համար։ 1996 թվականի դեկտեմբերի Լիսաբոնի գագաթաժողովում ասվել է, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման սկզբունքի հիման վրա, Լեռնային Ղարաբաղին շնորհելով ինքնակառավարման կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այդ նախադասությունից հետո չի եղել ոչ մի ուրիշ տարբերակ Ղարաբաղի հարցը այլ կերպ լուծելու։ Դե թույլ եք տալիս, ես իմս ասեմ էլի, որովհետև այդ Լիսաբոնի բանը որ եղել է, մեր կողմից վետո է դրվել այդ որոշման վրա, բայց այն փաստաթղթերը, որը որ դուք Դե ես էլ հրապարակել ասեմ։ եք, մի վայրկյան կներեք, էլի ավարտեմ։ Նույնիսկ 19 թվի ձեր օրոք, որ այդ փաստաթուղթը դրած էր սեղանի, այնտեղ նման տող չկար, բացի դրանից գրված էր, որ կարգավիճակը պետք է հանրաքվեի միջոցով որոշվի, ընդ որում հանրաքվեի վրա որևէ սահմանափակում չկա, ընդཐུպ մինչև բարձրագույն սուվերենության պահանջի կարային դնեին։ Ու նույն ձևի գրած է, որ եթե դաժե դա հետո արվի, բնակչությունների քանակությունը տոկոսային հարաբերությամբ Շատ լավ, եղբայր։ 70 քանիսը Շատ լավ։ 20 քանիսի վրա պետք է արվի։ Ես դրա համար Հիմա դուք ես դրան այն տասնյակ անգամ անդրադարձել եմ։ Եվ Թող լիներ։ Միջը մի վայրկյան, մի վայրկյան, Թող լիներ, մի թող վայրկյան։ լիներ։ Մինչև 2010 Բերեք, բերեք թվական թող ֆիքսեք մի լիներ։ հատ բան, էլի, որ 19 թվականի դրությամբ այն փաստաթուղթը, որը որ եղել է սեղանին, այնտեղ որևիցե տող չկա գրած, որ Արցախի հարցը պետք է լուծվեր Ադրբեջանի Այնտեղ հստակ գրած է, որ Արցախի հարցը չի կարա լուծվի այլ կերպ, քան Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Այ մի վայրկյան, բերեք սա ֆիքսենք, Չէ, էլի, չէ, ես չէ, մասը։ ձեր ազգանունը ինչ է։ Ես Արտուրն եմ Օսիպյան։ Պարոն Օսիպյան, Հա։ ուրեմն ես այդ թեմայով Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին Մի վայրկյան, լսեք, դուք ինձ բան եք ասել, ասել եք բան կա գրած, ես խնդրում եմ, հնարավորության դեպքում կնշեք էլի այդ 19 թվի վրա, որտեղ կա նշած, որ Ղարաբաղը ուրեմն պետք է տեսեք։ Հա, սա Տեսեք։ ֆիքսենք, որ այս հարցին պատասխանը ես չընդունեցի, որտեղ Ես ես հիմա ուշադիր ընթերցել եմ, Ես նման բան լսեք, չկա։ Լսեք, ուրեմն այդ փաթեթի վերաբերյալ ես Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին իրեքին հրավիրել եմ բանավեճի։ Իրեքին հրավիրել եմ բանավեճի, եւ այդ բանավեճը եղել է այս նույն թեմայի մասին։ Եկել է բանավեճ։ Չէ, չեն եկել, գիտեք Դե ինչի չեն կեղտն եկել։ կրված է, խրված են, չեն եկել, ինձ մի Կեղտը կա, խառնեք, եղբայր, Քոչարյան, մի Սերժ, ես րոպե։ ոչ Քոչարյան եմ, ոչ Եղբայր, Սերժ եմ, եղբայր, երբ մի որ րոպե։ մենք Ղարաբաղ, հետո սա երկրորդ հարցն է, էլի, Հա։ սա բերեք թողենք, էլի կնշեք, եթե կա նման բան, նշեք, որ արցախցիներն էլ իմանան, Ինչ որ կա։ ըստ փաստաթղթի կա ֆիքսած, որ դուք պալոբոմը պետք է մնայիք Ադրբեջանի կազմում։ Ուրիշ տարբերակ Չէ, չկա։ մի վայրկյան, ես հարց եմ տալի, դա ձեր Ասում եմ- ասում եմ ըստ փաստաթղթի, կարող եք Այո, նշեք։ այո, Ես կարող եմ խնդրում եմ, նշել։ էլի կնշեք։ Հրապարակված են այդ բոլոր Ես այդ բոլոր փաստաթղթերը։ փաստաթղթերը Ես այդ հատ-հատ թեմայով ընթերցել եմ։ Ճիշտ չեք Ու- ճիշտ չեք Մի ընթերցել։ վայրկյան, մի Լսեք, վայրկյան, ես խնդրում տասնյակ եմ։ ելույթներ եմ ունեցել այդ Հա, թեմայով։ լսել եմ, հեսա Հարցազրույցներ եմ ունեցել այդ թեմայով։ Խոսել եմ, Հարցի փաստաթղթերը պատասխան չկա։ Կա։ Հարցի Կներեք, պատասխան չկա։ Կներեք, Կա 92 թվի ընդունված բանաձևը ԵՀԿ-ի մեջ։ Եղբայր, այդ Լավ, ամեն էս ինչը բերեք, մանիպուլյացիա Չէ, է։ լավ, մանիպուլյացիա, Այդ ամեն ինչը մի մանիպուլյացիա։ վայրկյան, ասում եք, Ղարաբաղի, ասում եք փաստում ես ձեզ կա։ ասում եմ Ղարաբաղի հարցը եղել է թակարդ, որպեսզի Հայաստանին այդ թակարդում պահեն։ Դե արդեն Եվ ես երկարում է, և ես զրույցը։ և ես հպարտ եմ, որ Չէ, Հայաստանը մի այդ վայրկյան, թակարդից դուք հանել դետ են։ եք ասել, որ մեզ պարանը գցել են, բայց որ բանի միջանցքի բան եք արել, հարց եք իբր թե լուծել։ Ինչ։ Միջանցքի չասենք, մայրուղի ասենք։ Ինչ, հա, ինչ։ Էլի չեք գնացել Ամերիկայից բան երաշխիքներ գտել, որ կրակոցներ եք կանգնեցրել։ Ինչ հարցեր լինի, պարոն Փաշինյան, մի վայրկյան, էլի, ինչ հարցեր լինի, կողից անպայման մեկը փորձելով ա դրանով ինքը իր շահը խառնվի ու իր շահերը։ Մենք էլ պետք է մերը անենք։ Այդ չի նշանակում, որ եթե այնտեղ Ռուսաստանը մեր շահերը, մերը գրած է Հայաստանի Հանրապետության հռչակագրում, որը որ դուք անվանել եք, գիտեմ, պետության առաջ։ Ես չեմ ընդունում հռչակագիրը։ Դա կոնֆլիկտի հակապետական հռչակագիր։ Դա կարծիք է։ Ես չեմ ընդունում։ Մի վայրկյան, բայց մի հատ հարց էլ տամ, կարևոր հարց։ Շատ եք ասում, էլի փողը, փողը, փող ենք տվել ղարաբաղցիներին։ Բա ինչ ենք Հիմա էդ եմ ասում, էլի ում եք տվել։ Բոլորին։ Ուրեմն բան քննչականում տասնյակ միլիարդների փոխանցումներ կա ձեր օրոք, որը որ գնացել է կոնկրետ Արայիկ Հարությունյանի, Բակո Սահակյանի եւ իր շուրջ, սա փաստաթղթավորված է, սա օդում զրույցներ չեմ անում։ Ես չեմ կարա բացառեմ։ Չեմ հասել ստե, որպես ինչ որ ոչ։ Ես չեմ կարա բացառեմ, տես։ Էդ եմ ասում, որ այն երբ որ մենք Արցախում պայքարում էինք կլանի դեմ, դուք այդ կլանի միլիարդներով սնում էիք։ Մենք ժողովուրդն ենք միլիարդներ։ Ասում եմ, այդ մի վայրկյան, այդ դուք Արայիկ ինչ եք տվել։ Դուք Արցախը մի վայրկյան, այդ որ տվել եք, այդ տասնյակ միլիարդները որ տվել եք, բայց ես չէի կարող Թողեք ավարտեմ, էլի խնդրում եմ, էլի։ Ես չէի կարող։ Բայց հարց եմ տալի, որ փոխանցել եք տասնյակ միլիարդներ։ Ահա սկսել եմ, էլի, ավարտեմ։ Այդ չեք հետևել այդ փողերի վրա։ Բա այնա այդ փողերը գնացել է սաղ կլանի ջեբերը նստել, ու այդ կլանի դեմ որ մենք պայքարում էինք այնտեղ, դուք այդ կլանի միլիարդներով սնել եք ու ասում եք փողը ուղարկել ենք ժողովրդին։ Ժողովուրդ ինչ եք ուղարկել։ Եկել եք Ղարաբաղ, համագործակցել կոռուպցիայի հետ Արայիկ իշխանության բերելով, ստեղ առանց զրույցի էլի։ Ինչով եմ ես իշխանության բերում։ Արայիկին դուք չեք աջակցել, Աջակցել ենք, աջակցել ենք, բայց Ղարաբաղի ժողովուրդը պետք է ընտրի։ Մի վայրկյան, ու Արայիկի փող բաժանել։ Մի վայ չխառնվեիք, ուղղակի եթե չխառնվեիք, ոնց չեք խառնվել։ Ինչով եմ խառնվել։ Ասեմ ոնչով եք խառնվել։ Եկել եք Ղարաբաղ 18 թվին։ Այն ժամանակ դեռ արդեն մարդիկ ճանապարհներ էին փակել, հրաժարական, եկել եք ասել Բակո Սահակյանը պետքա մնա։ Այդ մի հատ տենց եք գոլորշից արել։ Ընտրությունների ժամանակ, երբ որ մենք պայքարում ենք այդ թալանչի կլանի դեմ, դուք Արայիկ Հարությունյանին միանշանակ աջակցություն եք հայտնել ու աչք փակել Արայիկ Հարությունյանի փող բաժանելու վրա։ Դուք դա շատ լավ բանի վրա աչք չեմ փակել։ Չէ, այդ միլիարդները, ուրեմն եթե դուք տեղյակ չեք, պարոն Փաշինյան, այդ միլիարդները Լսեք, կա քաղաքական համակարգ եւ երկրի քաղաքական համակարգի հետ մենք աշխատել ենք։ Ես չէի գալու Ղարաբաղում իշխանափոխություն անել։ Այսինքն 50 միլիարդը սենց ուղարկել եք Ղարաբաղ, չեք էլ հետևել որտեղ, հա, դնում Հայաստանի Հանրապետության բյուջեի նման է։ Հո ասելով չի։ Այդ 150 միլիարդից թոշակառուները թոշակ են ստացել ավելի բարձր, քան Հայաստանի Հանրապետություն։ Նպաստառուները նպաստ են ստացել։ Ասեք չխանգարեմ, ես լսում եմ ձեզ։ Չէ, գողի Նպաստառու, բա մարդիկ ինչով են թոշակ ուղարկել։ Հիմա ես մնացած որ չուղարկենք, պետք է ասեք Հայաստանը փողերը փակել ա, որ Ղարաբաղի ժողովուրդը սոված մնա։ Մենք նման երբեք բաներ չենք արել, ասում եմ, երբ որ մենք Արցախում պայքարում էինք թալանչի կլանի դեմ, դուք նրանց օգնում էիք։ Դուք եք ասում, ես չգիտեմ։ Ասում եմ, մի րոպե, փաստերը այնա քննչականում, ձեր ուղարկած միլիարդները, որը որ գնացել է Արայիկ ու մի րոպե, երրորդ հասնեմ տալի ես չգիտեմ, դուք ով եք, ում դեմ եք պայքարել, ում օգտին եք պայքարել։ Լավ չի, որ չգիտեք, որովհետև իմանայիք, որովհետև անհնար է, դուք Արցախի հետևայիք ու մեզ չգիտեք։ Ինչի պետք է իմանայի։ Ինչի պետք է իմանայի։ Այսինքն դուք ժողովուրդ եք ներկայացրել, դուք կազմակերպ ում եք ներկայացրել, որ պետք է իմանայի։ Կուսակցություն ենք եղել ու ընտրությունների ժամանակ 90% ուշադրությունը մեր վրա էր։ Անհնար էր Արցախի 90% ուշադրություն ձեր վրա էր, գնայիք ընտրվեիք։ Դե փող էլ չբաժանեիք, կգնայինք կընտրվեիք։ Ո՞վ էր բաժան։ Ինձ եք ասում։ Արայիկի միջոցով, Արայիկին, Ես ոչ մեկի միջոցով փող որևէ մեկին չի կարա մեղադրի փող բաժանելու մեջ։ Չէ, մի վայրկյան։ Ես ես ուրեմն Ղարաբաղի հետ կապված իմ բոլոր հայտարարությունները եղել են, որ ժողովուրդը պետք է ազատ կամ արտահայտության հնարավորություն ունենա։ Չի եղել, հեսա կասեմ ինչ։ Չի եղել, չի եղել, կարևորագույն հարցն եմ տալի, էլի Հայաստանի Հանրապետության անվտանգությունից է ելնում։ Այո։ Հիմա մի վայրկյան, ասում եք Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխիքը դա լեգիտիմությունն է, ճիշտ եմ հասկանում։ Հիմա նայեք, Արցախի հարցը Մինսկի խումբը լուծարել եք, արանքից հանել եք։ Ադրբեջանը ինքը պահանջ է դնում, ու ընդ որում հիմնավորը միջազգային, ըստ միջազգային իրավունքի։ Պահանջը ինչումն է, ասում է, բանը Ադրբեջանի փախստականները պետքա վերադառնան։ Ում դեմ է դնում պահանջը։ Պահանջը մի վայրկյան, մի վայրկյան, պահանջը համենայն դեպս երբ որ հայտարարում է, համենայն դեպս չի, մեր օրակարգում տենց հարց չկա, մի եկեք ստի բաներ խոսացեք։ Չէ, ինքը ասում է, Այ իր ասելով չի, իր ասելով չի։ Հիմա դուք կարող եք այս Այ իր ասելով չի, դու ինչ ես եկել այստեղ ադրբեջանական նարատիվներ տանում։ Իր ասելով չի։ Նարատիվները դուք եք, իր ասելով չի։ Բայց մի քիչ ցածր խոսացեք։ Դե մի եկեք ցածր։ Դեր դեմը ոչ Սերժ կա, ոչ Քոչարյան, որ տենց կեղտում խորոց ունի, դուք էլ մատ թափ տաք։ Դու դեր մատ վրա թափ չտա։ Ինչա ցույց Մի եկեք այստեղ ադրբեջանական Ադրբեջանի նարատիվներ ասում եք Արցախն չենք ասել։ Ում ասել։ Այո, չեք կառուցել, չեք կառուցել։ Մեզ դուք չեք փաստակառուցել, 5 Բոլորը թալանել եք։ Ռադիկ քաշի, համբալի մեջ։ Բացվեք, բացվեք։ Պարոն Փաշինյան, ես իջել եմ, որ Հանգիստ, մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ, մի հատ հանգիստ, մի հատ հանգիստ։ Հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Ուրեմն ես ասում եմ, պարզ ասում եմ հետևյալը։ Պարզ ասում եմ հետևյալը։ Հանգիստ մի հատ, հանգիստ ասում եմ։ Հələ ուշադիր մի հատ։ Լսեք մի հատ։ Ուրեմն ասում եմ հետևյալը և բացատրում եմ։ Այս Ղարաբաղի պսևդոէլիտաները թող ռադ ելնեն ստեղից գնան ընդհանրապես։ Որևէ մեկը չմոտենա։ Արա այդ փախածներ, արա դու ինչ գործ ունես ստեղ ընդհանրապես։ Արա դու ինչ գործ ունես ստեղ ընդհանրապես։ Էս ովքեր են արա սրանք։ Եկել են մատթափ տալով այս Ղարաբաղի պսևդոէլիտաները, ռադները քաշեք արա ընդհանրապես։ Ով եք դուք արա։ Արթուր Հակոբյանը գլուխը պատին ես տվել Արթուր, գնալ զոհվել մեր երեխեքի տեղը։ Արթուր Հակոբյանն եմ, թալանչի անասուններ։ Դուք Ղարաբաղի ժողովրդին եք պատանդ վերցրել։ Ղարաբաղի ժողովրդին եք պատանդ վերցրել։ Եկել են Ղարաբաղի հարց։ Ղարաբաղի հարցը որ կար գնայիք զոհվեիք։ Դուք ես կենդանի ընդհանրապես։ Դուք ես կենդանի։ Դուք ես կենդանի, որ մի հատ էլ 5000 զոհի մասին ես խոսում։ Այդ տական։ Ինչի ես կենդանի։ Ինչի ես կենդանի։ Օ, բանը, Շահրամանյանը ինչի է կենդանի։ Էն մյուսները, ձեր ազգային ժողովի պատգամավոր կոչվածները ինչի եք կենդանի։ Ինչի եք զոհվել, որ հիմա էլ ասում եք 5000 զոհ։ Ինչի եք զոհվել։ Ով արա, ով ա ձեզ պահել ընդհանրապես, այս տահակներ։ Այս Ղարաբաղի պսևդոէլիտային, մեկը չասի, որ Հայաստանում Ղարաբաղի ազգային ժողով կա, Հայաստանում Ղարաբաղի կառավարություն կա։ Արմատախիլ եմ արելու բոլորին, գնայիք երբ որ պայքարելու ժամանակ էր, այդ փախածներ, այդ կոնկրետ էս մեկը, փախածներից մեկն ա, չհամարձակվեք գաք ստեղ մատ թափ տաք ընդհանրապես։